Միլայի խոհանոցի ամենաջերմ եւ ավատարիմ հետեւորդների համար պատրաստել եմ ահա այսպիսի համեղ մի բաղադրատոմս՝ կարմիր ոսպով, քինոայով, տարբեր բանջարեղեններով համեղ կոտլետներ։ Նախ թրջում եմ մի բաժակ կարմիր ոսպը, լավ լվանալուց հետո վրան ջուր եմ լցնում, թողնում եմ, որ ուրճի։ Նույն կերպ վարվում եմ կանաչ ոսպի հետ։ Բարեկամներ, այս բաղադրատոմսի ցանկացած բաղադրիչ կարող է չլինել, օրինակ կարող է կարմիր ոսպը լինել, կանաչը չլինել, կարող է քինուան չլինել, կարող է կարմիր ոսպով չանեք, միայն կանաչով անեք։ Մի խոսքով, այստեղ բաղադրիչները հարաբերական են, կամ բոլորը միասին կարող եք անել։ Ինչպես տեսակ, մաքրեցի կանաչ ոսպը, լվացի և թրջեցի, ահա այսպես մոտ 2-3 ժամ մնալուց հետո բավականաչափ ուրճում են։ Քանի որ այսօր վեգան և շատ առողջարար բաղադրատոմս եմ ներկայացնում, ուզեցի դրա ամբողջությունը լրացնել նաև քինոայով։ Քինոան աշխարհին հայտնի է որպես սուպեր սնունդ և շատ հարուստ է մանրաթելերով, որոնք օրգանիզմի համար շատ կարևոր գործունեություն են ծավալում, օրինակ մաքրում են թունավոր ծանր շիլակները օրգանիզմից։ Եվ այսպես 1 սուրճի բաժակ խառը քինոայի վրա ավելացնում եմ 3 բաժակ ջուր, որը լիովին բավարար է, որպեսզի քինուան եփվի, սպորները բացվեն և ջուրն էլ ամբողջովին ներծծվի քինուայի մեջ։ Բարեկամներ, ինչու ասացի խառը, որովհետև կա քինուայի 3 տեսակ՝ սև, կարմիր և սպիտակ։ Ես վերցրել եմ խառը։ Քինուայի հայերեն տարբերակը սագախոտն է, Հայաստանում այդքան տարածված չէ, բայց մեծ մարկետներում վաճառվում են։ Իսկ դրսիմ հետևորդները կարծում եմ շատ լավ գիտեն, թե ինչ է քինուան։ Հաջորդ բաղադրիչներից վերցրել եմ բանջարեղեններ, այստեղ գազար է սող կարտոֆիլ, ինչպես նաև խառը կանաչի։ Հիմա թրջած ոսպիրից կքամեմ վերջին ահա այս ջրի մնացորդները և բլենդերով կհարեմ, ինչպես նաև կքերեմ բանջարեղենը։ Ահա սողը քերեցի, կարելի էր բլենդերով հարել, կամ եթե չունեք ձեռքի տակ բլենդեր, ինձ նման քերեք, կամ էլ մսաղացով անցկացրեք։ Քերեցի նաև կարտոֆիլն ու գազարը, տեսեք ինչպիսի գունային սիրուն գամաստացվեց։ Հիմա քիչ բուսայողով կսկսեմ տապակել բանջարեղենը, սկզբից սոխը, հետո գազարը, այնուհետև կարտոֆիլը։ Ահա այսպես հետևեք ընթացքին, շատ հիանալի բաղադրատոմսի անպայման պատրաստեք, ում հյուրասիրեցի բոլորը հիացան, բոլորը բաղադրատոմս հարցրեցին և շատ կարճ ժամանակում սպառվեց։ Իհարկե այս չափաբաժնից, մեկական բաժակ կանաչ և կարմիր ոսպերից, 1 սուրճի բաժակ քինոայից, 2 կարտոֆիլ, 2 միջին չափի գազար, 2 գլուխ սող, ահագին մոտ 2 լիքը ափսե կոտլետներ ստացվեցին։ Հաջորդ օրը իհարկե եւս շատ համով էր, իդեպ ինձ սառը վիճակում շատ ավելի դուր եկավ։ Անպայման փորձեք, սիրելիներ, հեշտ է, համեղ, մատչելի, առողջարար։ Ահա տեսեք ինչպես եմ տապակում բանջարեղենները և շարունակեք դիտել, անպայման շատ կարևոր է, ցանկացած կարևոր նյուանս, դետալ, մանրամաս բաց չթողնելը, որպեսզի ձեր կոտլետներն է ստացվեն այնքան հաջող ու համեղ, ինչքան իմը։ Տապակվող բանջարեղենի վրա ես ոչ մի համեմունք, նույնիսկ աղ չավելացրեցի, որովհետև ընդհանուր զանգվածն եմ համեմելու, այդ դեպքում ճիշտ է, որ ընդհանուր զանգվածի մեջ աղի քանակը ճիշտ որոշել, ճշգրի չափով անել նաև մյուս համեմունքները։ Հիմա կափարիչը կծածկեմ, կթողնեմ մի փոքր շոգի խաշվեն այս 3 բաղադրիչները, այնուհետև մի 2-3 րոպեից հետո, երբ դրանք բավականին տապակվել, շոգե խաշվել են, ստացել են այն բաղադրությունը, որ ես էի ուզում, այդ դեպքում անջատում եմ կրակը, մի կողմ եմ դնում, բացում եմ կափարիչը, որ հասցնի հովանալ։ Իսկ հիմա բլենդերում եմ ոսպերը, եւ կանաչ ոսպը, եւ կարմիր ոսպը։ Բարեկամներ, ես օգտագործեցի ձեռքի բլենդեր, բայց կարելի է պրոցեսոր օգտագործել։ Օգտագործեք այն բլենդերը, որ կա ձեր ձեռքի տակ, կարող եք նույնիսկ օգտագործել մսաղած, միայն թե դուք խյուսի վերածեք փափկած, թրջած, բայց չեփված ոսպը։ Ահա այսպես։
Բլենդերում խուսի են վերածում նաև կարմիր ոսպը։ Կարմիր կանաչ ոսպերը, ինչպես նաև քինուան, արդեն լցրել եմ ընդհանուր ամանի մեջ, որի վրա կավելացնեմ մեր տապական։ Ահա այսպես։ Այնուհետև մանր կտրատում եմ խառը կանաչին, այստեղ սամիթ է ազատ քեղ և համեմ։ Մանր կտրատում, ինչքան շատ է լինում կանաչին, այնքան կոտլետները համեղ են ստացվում։ Ավելացնում եմ ընդհանուր զանգվածի մեջ, միայն տեսնեք, թե ինչ անուշ բուրմունքով է ողողված իմ խոհանոցը, միայն թե զգաք այդ բուրմունքը, որովհետև բոլոր բաղադրիչներն իրենք էլ շատ համեղ բուրմունքներ ունեն։ Ահա ընդհանուր զանգվածի մեջ ավելացրեցի 1 ձու, ձուն ապահովում է մեր կոտլետների բաղադրիչների կպչողականությունը։ Իդեպ, եթե որոշեք դուք այս կոտլետներից պատրաստել պահոց շրջանում, ձվի փոխարեն կարող եք օգտագործել աղացած կտավատ, որի վրա նախորոք ավելացնում եք, օրինակ 1 ճաշի գթալ կտավատին 3 ճաշի գթալ ջուր, թողնում եք պնդանա և ավելացնում ընդհանուր զանգվածի մեջ։ Առհասարակ կտավատի այդ խառնուրդը կոչում են բուսական ձու։ Լավ, անցնեմ առաջ, ասեմ, թե ինչ համեմունքներ ավելացրեցի։ Ամենակարևոր համեմունք, այս կոտլետները անմահական դարձնող համեմունք քրքումն է։ Տեսեք, նույնիսկ աղից առաջ շեշտում եմ քրքումը։ Այնուհետև ավելացնում ենք աղ, համեմի սերմի փոշի, սև և կարմիր պղպեղներ ու լավ խառնում ենք։ Այնպես ենք խառնում, որ բոլոր բաղադրիչները միմյանց առնչվեն, խառնվեն, միախառնվեն և զանգվածը ստանա բավականին համասեր կառուցվածք, ահա այսպիսին, և հեշտ կառավարելի։ Ահա, վերջ։ Թավայի մեջ ավելացնում ենք բուսայուղ, թրջում ենք մեր ձեռքերը, պատրաստում կոտլետները և տապակում։ Անչափ համեղ, հիանալի կոտլետներ են։ Տեսեք, ես ինչպես եմ պատրաստում։ Իհարկե ձեր մեջ կլինեն մարդիկ, որոնց դուր չի գա, որ ես առանց ձեռնոց եմ աշխատում, բայց ես պատրաստում եմ իմ ընտանիքի համար, իմ երեխաները շատ են սիրում իմ ձեռքերը, իմ շատ հետևորդներ ինձ գեղեցիկ խոսքեր, կոմպլիմենտներ են ասում կապված իմ ձեռքերի գեղեցկության հետ, որից ես շոյվում եմ։ Եվ ասեմ նաև, որ յուրաքանչյուրս մեր ընտանիքի համար պատրաստելիս պարտադիր չէ, որ ձեռնոց հագնենք, առավել ևս, որ վարկյանը մեկ լվանում ենք մեր այդ քնքուշ, փափլիկ, ջերմ ձեռքերը։ Առաջին չափաբաժինը հանեցի, տապակվում է արդեն հաջորդ չափաբաժինը, բավականին խոշոր կոտլետներ ու շատ ախորժելի։ Ահա և վերջ, իմ շատ սիրելի հետևորդներ, կոտլետները զարդարում եմ թարմ կանաչ ճյուղերով, կանաչը հագեցնում է նաև գույնով, ինչպես նաև հասած նռան գեղեցիկ հատիկներով։ Բարեկամներ, ինչպես ասացի, կոտլետները շատ համեղ են թե տաք, թե սառը վիճակում։ Անպայման պատրաստեք, 1 անգամ պատրաստեք և համոզվեք, թե որքան համեղ է։ Ու դրանից հետո այս կոտլետները կդառնան ձեր սննդակարգի, ձեր ամենօրյա ճաշացանկի կարևոր բաղկացուցիչներից մեկը։ Հետևեք ինձ Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում և Telegram-ում։ Իմ բոլոր հասցեները կգտնեք այս տեսանյութի տակ, այնպես, ինչպես մյուս բոլոր այն տեսանյութերի տակ, որոնք դիտում եք հաճույքով, թողնում եք լավ մեկնաբանություններ, ոգևորում եք ինձ, թևեր տալիս և մոտիվացնում։ Այսօր էլ այսքանը, պատրաստեցի սիրով, որ պատրաստածս և համեղ լինի, և գեղեցիկ, և ես էլ ձեզ ոգևորեմ։ Առայժմ, ձեր Միլա։